Bir sorun çorur. Orta açıyorsun hadi bir tane alık can eskin çorur. Arada Joğurcan. Organ kneres. Կներեք մի փոքր ուշ ժամի ստացվեց. Չնայած հիմնականում 11-ին եմ մտնում, բայց այս անգամ մի 15 րոպե ուշացա. Ուզում էի արդեն 10-ից սկսել մտնելը. Բայց ամեն ինչ ավելի հակառակ գնաց. Մի փոքր ներողություն. Ինչ անենք, երևի մի փոքր սպասենք, հա, մի րոպե չակ, մինչև էլի մեր ընկերներից միանան, մի քիչ շփվենք, տեսնենք ինչ ունենք, ինչ չունենք, ինչի համար է ունենք, ու ինչի համար չունենք, են ինչ որ պիտի ունենանք. Բարի երեկո բոլորին, բոլորին հարգելիներս. Կարոտում ենք արդեն իրար. Չնայած Հայաստանում նենց գործողություններ են ընթանում, որ կարող ենք և կարոտել որոշակի ժամանակ. Լավ, սկսենք շփվել, մինչև տեսնենք ինչ է ստացվելու. Նախ դե արդեն Վայ, Մխիթար ջան, հազար անգամ կներես. Մխիթարը սպասում ամբողջ օրը իմ զանգին, որ պիտի զանգեի, բայց մի րոպե Էրիկ ունի էլի մարդ, որ պիտի զանգեի. Դե արդեն ընդ խառնա ամեն ինչ, Մխիթար ջան. Կներես, վաղը կկապվենք, ոչինչ. Կորած տեղ չի, կորած մարդ չենք, վաղը կկապվենք. Ասեմ, որ Մխիթարը մեր անմահացած հերոսներից մեկի հայրն է, ովքեր չգիտեն, ծանոթացնեմ. Կփորձեմ Անի ջան քեզ սխել։ Լավ, սկսենք մեր զրույցը, ես այսօր երևի մի քիչ էլ ձեր կոմենտներից էլ կկարդամ, տեսնեմ ընդհանուր առմամբ ինչ մտահոգություններ կան, որովհետև կարծես թե ամեն բան պասիվանում է, ինչով վտանգավոր է, ինչով է պասիվ, ինչն է պասիվանում, կապված որոշակի համախմբված գործողություններ կազմակերպելու հետ. Ես իհարկե գիտակցում եմ, փայլուն եմ գիտակցում, դա ինչի արդյունք է, բայց կուզեմ, որպեսզի ձեզ հետ կիսվեմ այդ մտքերով ու չտրվենք նրան, թե ամեն ինչ խաղաղ արդեն կարելի է զբաղվել տնով. Նախ ասեմ, որ ես մի փոքր ավել ակտիվություն էի սպասում կապված այն ծրագրի հետ, որին բոլորս միացել ենք. Այսօր ցերեկվա տվյալներով ասեմ, որ հավաքվել է դրամով մոտավորապես, եթե չեմ սխալվում, ինձ կինս հուշեց, դե իր անունով հաշվի համարները բացած, մոտ 600 000 դրամ, թե 500 000, մոտ 600 դոլար, որից 250-ը իմիջայլոց Կանադայից մեր Facebook-յան ընկերներից ուղարկեցին MoneyGram-ով, այդ պայն են Swift կոդերը դեռ չէի դրել, ես միանգամից փոխանցում արեցի հաշվի համարին,
Եվրոյի վիճակնատխուր մոտ 110 եվրո, բայց միա 100 եվրո ուղարկած կա, ես վաղը դա կստանամ ու միանգամից եվրոյի հաշվին կփոխանցեմ եւ մոտավորապես 10000 ռուբլի։ Սրանք կոպեկներով, ցենտերով չեն, բայց ընդհանուր կլորացրած թվով սա է։ Ինչի ընդհանուր արժեքը կազմում է մաքսիմում 4 պայթի տրակի $2000։ Դա մի փոքր հուսահատեսնող թիվ է, բայց մյուս կողմից ես լինելով լավատես, ինչ որտեղ փորձում եմ նայել ավելի ոգևորող տեսանկյունից, եթե այս ծանր վիճակում կարողանում ենք գոնե այդքան հավաքել, բայց ես վստահ եմ, որ կարող ենք անել ավելին։ Տեսեք ինչ է ստացվում, ինչին հասան այն ուժերը, որոնք որ ոչ մի կերպ ապացուցել են իրենց ամբողջ կառավարման 25 տարվա ընթացքում, որ ոչ մի կերպ չեն ծառայում հայրենիքին, դերընթակարակը, ավելի հակառակ գործողությունների են հակված, պատերազմի ընթացքում մի հատ էլ սենց կնքեցին դա, պատերազմից հետո ընդհանրապես ստորագրությունով են մատիկը, նիկով եւ այլն։ Հիմա ասեմ, ինչ ստացվեց պատերազմից հետո որոշ չհայերի գործողության արդյունքում ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ հիասթափության լայն, այսպես ալիք, ամբողջ աշխարհով մեկ, աշխարհի հայությունով։ Այստեղ իրենք հաղթում են, հասան իրենց նպատակին։ Իհարկե մենք շատ լավ հասկացանք ընդհանուր առմամբ, թե ինչ է, ինչոց է, իմ կարծիքով ավել ապացույցների կարիք չկա, մնացածով արդեն անպատասխան մարմինները դոս բավեն, մանրամասները ընդեղ ավելի կասենք, քան թե նման ֆորմատով, բայց ամեն դեպքում հուսահատությունը իր գործը արեց, ինչը որ մեր թշնամուն էլ օգուտ, ոչ միայն սրանց, այլ նաև, ու սրանց օգուտը չգիտեմ որտեղ է, բայց թշնամուն օգուտ է, այսինքն իրենք ամեն ինչ արեցին թշնամուն օգուտ տալու համար, այնինչ կարելի էր հակառակը։ Սկսեմ այնտեղից, որ մենք շատ ենք սիրում համախմբման կոչեր անել, վայ ինչի ենք իրար մի սուտում, ճամբար-ճամբարի բաժանված, սևերի ու սպիտակների բաժանված, եկեք համախմբվեք։ Խիստ կասեմ, ոչ, ես ինքս համաձայն չեմ, ես չեմ կարող համախմբվել այն տեսակի հետ, ով գործում է իմ թշնամուն զուգահեռ, չեմ կարող համախմբվել այն ուժերի հետ, ովքեր որ երբեք ոչ մի կերպ չեն ծառայել հայրենիքին, ոչ իրենց ժամկետային պարտավորություններն են կատարել, ոչ իրենց պետական գործիչ լինելով, ոչ իրենց կառավարության անդամ լինելով։ համախմբան կոչեր ես բոլորս էլ առաջին հերթին կարանք ասենք, մենք մեր հայերիս միասնաբար դատենք, միասնաբար փորձենք դուրս գալ ես իրավիճակից, բայց ես էլի եմ ասել եմ ու կրկնում եմ, ինձ համար գոյություն ունեն հստակ սահմաններ, եթե այն ժամանակ ես դա չէի դնում, փորձում եմ մի քիչ ավելի մարդասեր երևալ, հիմա ես այդ խնդիրը չունեմ, ինձ շատ քիչ բան է հետաքրքրում այս աշխարհում, արդեն իմ նպատակները բավականին խտացել են ու կենտրոնացել մի քանի ուղղության վրա, դրանցից մեկը, նպատակներից մեկը, այո, առավել ընդգծելն է այն բաժանարար գիծը, ես դրա մասին ասել եմ, քաղաքացու և հակապետական ներկայացուցիչի միջև։ Կամ դու քաղաքացի ես ուղնուծուծով, գոնե ենթագիտակցորեն քայլում ես, նստում ես, վեր ես կենում, ապրում ես այնպես, ինչպես որ հարմար է քո պետությանը, հետո նոր քեզ, կամ դու քաղաքացի չես։ Իհարկե փոքրիկ թերություններ, փոքրիկ սխալներ բոլորը կարող են թույլ տալ, բայց ոչ նպատակային։
Դրանք պատահականության բերում է, որովհետև ոչ մեկս երկինքից չեն քիչել, ոտերներս էլ ամպոտ չի։ Այո, ինձ համար գնալով ավելի ու ավելի ընդգծվում է այդ բաժանարարգիծը, հստակեցվում է, ու այն համախմբման կոչերն էլ սկսում են չվերաբերել, գոնե ինձ կամ գոնե նրանց, ինձ որևիցե մեկին, այն ինձ համար տարբերություն կա, այո, ու չեմ էլ պատրաստում նրանց հետ այդ տեսակի հետ ընդհանուր ինչ-որ առնչություն ունենալ, որովհետև այդ տեսակը արել է պետության դեմ ամեն ինչ, ամեն վատ բան, ինչ որ հնարավոր էր անել, այ հենց թեկուզ էս հուսահատությունը, որ տիրում է համայն հայությանը, ոչ թե Հայաստանում, ոչ թե Հայաստանում, որովհետև կիլոմետրեր հեռվից ավելի ու ավելի մարդիկ գլխացավանքներից խուսափելու համար կամ հուսահատությունից ելնելով որոշում են ապրել իրենց կյանքով։ Օքեյ, խնդիր չկա, խնդիր չկա, եթե ցանկանում եք ապրել ձեր կյանքով, ապրեք ձեր կյանքով, հարգելիներս, շնորհակալություն, որ մինչև այսօր ինչ-որտեղ ապրել եք նաև հայրենիքով, ամեն մեկի իր չափով, բայց ինչ կլինի, եթե այդպես ենք շարունակում, ես էլ ունեմ իմ ընտանիքը, ես ինքս շատ հնարավոր է, որ ինքս էլ մի օր որոշում ասեմ, ո՞ դե հերնել անցս, դե ես չեմ խնդրելու, ես չեմ լինելու, չգիտեմ ինչ, մի խոսքով էլ, իսկ ինչի ես իմ տնով չեմ գնամ, ես էլ ունեմ ընտանիք, ընդ որում մեծ ընտանիք, որտեղ որ աշխատունակ միայն ես եմ, բայց առ այսօր դեռ աշխատանք չունեմ, ունեմ որոշ պլաններ, ծրագրեր, բայց ժամանակ չի լինում զբաղվել դրանով, ժամանակ չի լինում նրա համար, որ ես ինձ նվիրել եմ նրան, որ գաղափարակիցներով, ընդհանուր նույն մտածելակերպ ունեցող մարդկանցով կարողանանք փոքրիկ հեղաշրջում անենք հենց այդ նույն հուսահատության ոլորտում, ուրեմն ինչ է ստացվում, նու շատ նամակներ ինձ գալիս է, մարդիկ առաջարկում են, ես էստեղ հաշվահամարները իմ պատի վրա դրել եմ, կարող եք մտնել իմ մեջ ու տեսնել հաշվահամարները Swift կոդերով, եվ եվրոյի, եվ դոլարի, եվ ռուսականի, դե դրամի դեպքում Swift կոդը այդքան էլ անհրաժեշտ չի, դրա համար հաշվահամարն եմ մենակ գրել, մարդիկ կան ինձ բան են առաջարկում, ասում են բացի ես ինչ բանը ավելի հարմար կլինի, այն ինչ բանը ավելի հարմար կլինի, ճիշտ ասած առաջին պահին ուզում եմ գնամ այդ ամեն ինչը ինչ հնարավոր է բացել, բացել, որպեսի ավելի հեշտացնեմ փոխանցումը, բայց հետո մեկ էլ թե վերս ոնց որ կոտրվեր, նստում մտածում, ասում լավ, լավ ասենք թե մի քիչ էլ հեռու ա ու մի քիչ էլ անհարմար է այդ փոխանցումը անելը, ու ինչ, գիտեք չէ, փոխանցում անում ենք տվյալ դեպքում ու ասել ենք, որ բուլդուզերի համար, որը որ պիտի ճանապարհ բացի, եթե ճանապարհը չի բացում, մեր զինվորը չի ալարում մի քանի կիլոմետր ամենա բարդ ճանապարհներով անցնում է, ասենք հիմա մենք վատ ենք վարվում, եթե մենք ընկել ենք հուսահատության գիրկը, թույլ ենք տալիս, որպեսի հուսահատությունը մեզ հաղթի, հիասթափվածությունը մեզ հաղթի, ուրեմն մենք դավաճանում ենք մեր զինվորին, մենք հիմա եկեք հուսահատվենք, հիասթափվենք ու վերջ,
Եթե մենք տունը նստած ու սահատվելու հիասթափվել ենք, պատկերացնում եք այն զինվորին, ով որ ունի իր թիկունքում հուսահատված ու հիասթափված բնակիչներ։ Պատկերացնում եք։ Գիտեք ինչ, ինձ համար էստեղ ամենակարևորը, ամենասկզբից էլ ես այդ երկուղությամբ եմ մտածել ու ավելի կարևորել եմ ոչ թե հենց այդ տեխնիկայի ներկայությունը, այլ այն գործը, որ կարանք միասնական անենք ու դրանով նորից նոր թափ տանք, նոր դուխ տանք, նոր ուժ տանք մեր զինվորին, որ դա զարթոնքի ինչ-որ մի փոքրիկ աշխատանք է, ուղված զարթոնքին։ Չի կարելի այդքան հանգստանալ ու ասել ամեն ինչ նորմալ է։ Կամ կան մարդիկ, մանավանդ Եվրոպայի ու Ամերիկայի մեր հայրենակիցներից, Ռուսաստանից, ու Սփյուռքահայության ներկայացուցիչներից, ամենատարբեր հարցադրումներով են հանդես գալիս, կարծես թե ես ինձ համար եմ ուզում այդ ամեն ինչը։ Բա մենք բանը ժամանակին օգնել ենք, հիմա չենք վստահում, ցավները տանեմ, կրվի ժամանակ եթե դուք օգնել եք, փորձել եք աջակցել ու ինչ-ինչ պատճառներից ելնելով հիմա չեք վստահում, պատկերացրեք ինչ կլինի, եթե կամավորները, ովքեր որ կրվի ժամանակ կրվել են ու իրապես ունեն չվստահելու որոշ պատճառներ պաշտպանության նախարարության կամ պաշտպանական բանակին և Արցախի և Հայաստանի մասին է խոսքը, ուղղակի չբարձրանան դիրքեր։ Նորմալ կլինի դա։ Չնայած որ շարունակում են այդ արդարացի մնալ որոշ գեներալների ու որոշների, որոշ զինվաճուժերի աշխատանքները կազմակերպող այդ խումբը շարունակում է մնալ անվստահելի։ Ինչ եք առաջարկում այս դեպքում։ Ինչի՞ չեկեք տղամարդավարի վարվենք, սերս չի կարելի։ Եթե եկեք կենտրոնանանք, էլի։ Կամ այդպես է, կամ այդպես չի։ Հետո բայց չդնենք, մեզ չխոսանք ու մեղավորներ չփնտրենք։ Հիմա ասեմ, իմ մեջում նախորդ լայվի ժամանակ տեղադրել էի հաշվի համարները ու երեք լեզուներով անուն ազգանունը, ում անունով այդ հաշվի համարը։ Հետո տեղադրել եմ լուսանկարով սուիստ կոդերը, հետո տեղադրել եմ առանձին բոլոր տարադրամներով, ում հետաքրքիր է, ընդամենը ամբողջ օրը Facebook-ում ենք ներմենը, բացում ենք, նայում ենք, գնել Սարգսյան, խփում ենք, բացում ենք, նայում ենք, ռուբլի դեպքում ինչ է, դրամի դեպքում ինչ է, դոլարի դեպքում ինչ է, եվրոյի դեպքում ինչ է։ Այդ մի պաշկա սիգարետը, սիգարետի գումարը ընդամենը, էլի 5 դրամ ենք ասում, շնորհակալություն, որ շատ դերեկան մի քիչ մեծ գումար են ուղարկում։ Բայց սա, ես չգիտեմ, հիմա ախր խնդրեմ, պատրաստ եմ խնդրեմ, եթե իմանամ դա կստացվի, ծնկաչոք էլ կխնդրեմ։ Ասեմ ավելին, ես ծնկաչոք ումից ասեք կխնդրեմ, որովհետև դա հարկավոր է, դրա բարեհոգեբանական մասն է հենց հարկավոր, որովհետև շատ հնարավոր է մի օր մեկը զանգի ինձ, ասի ախպեր, ես կանապ, ով ես հեսը հենց մի ուղարկում եմ բուլդուզեր, հասկանում եք, չէ, ինքը ես իմ ինչ չի, այդքան բան են ուղարկել, կարող է այդ էլ անեն, բայց ախր դրա բարոյահոգեբանական մասն է կարևոր, ինչքանով ենք բոլորս ուզում, ինչքանով կարանք էլի բոլորս շատ արագ կանգնենք ու միավորվենք, ամեն մեկս միավորվելու հազարհատ թևավոր խոսք կասենք, ամեն մեկս։ Սա պիտի ստացվի, ժողովրդ, սենց չի լինի։
Բանկում այդ հաշվե համարը բացող ով որ սպասարկում էր Արարատ բանկում այդ աղջիկը որ իմացավ ինչի համար է գնաց իր դրամապանակից 5000 դրամ բերեց ու մուտք արեց հաշվե համարին այսօր ես գտնվում էի քաղամասում հայտնի պատճառներով կապված Արթուր Աղաբեկյանի հետ Չնայած ասես չասեմ, բայց պիտի ասեմ։ Չմանրամասնեմ ով, բայց ոստիկանության աշխատող անձը, ասես կներես, ես չեմ կարող դուրս գալ, որ տամ 1000 դրամ, դու կփոխանցես։ Ասցի դու։ Ես չեմ փոխանցել։ Տոնտոն կանցնեմ, լուրջ եմ ասում, ուղղակի դա ժամանակատար է։ Դա ժամանակատար է։ Իսկ մեզ շտապ է պետք։ Թե չէ ես պատրաստ եմ բոլորի 120,000 դուր պատրաստ եմ ծեցել 500 դրամը համոզելով վերցնել։ Խեղդելով, խնդրելով, ինչ կերպ լինի։ Կվերցնեմ։ Բայց դա ժամանակատար է։ Ամեն մի հատիկ օրը կարևոր ախր չեք պատկերացնում։ Խնդրում եմ եկեք մի փոքր այդ մասով ակտիվ լինենք, այսպես չի լինի։ Այդպես մենք էլի շատերին ծիծաղեր կտանք մեզ վրա։ Դուք էլ ձեր ընկերներին ստիպեք, ես ոնց եմ ստիպում։ Ստիպում եմ, մեկ ինձ բարևատալիս կրակն է անգնում, ասում եմ, դու փոխանցում, հալ տեսել ես, հենց գարս ասում եմ, դե հետևում ենք նայում ենք, ասում եմ, դե որ հետևում եք նայում եք, փոխանցել եք, դե հիմա հենց հիմա գնա փոխանցի, արի հետս, այս ենց, դուք էլ ձեր ընկերների հետ ենց վարվեք, ձեր հարազատներին, բարեկամներին, դա պետք է, հետո գիտեք ոնց, շատերս ունենք դրսում բարեկամներ, ու դրսից էլ ինձ հետ, որ շատ կապվում են, ինչ ա ստացվում, իրենք իրենց ընտանիքների հետ, երբ որ կապվում են, ասում են ինչ-որ բանով ուզում ենք օգտակար լինենք, էստեղից էսպիսի արձագանք ա գնում, ու դե ձեր գործին նայեք, ձեր բանին նայեք, ոգիս չեք են այլ, արդեն էլ, ես ինչով եք սպահված։ Ես գիտեմ, օրինակ Եվրոպայում բավականին բարդ է, նաև կապված կորոնավիրուսի հետ, համաճարակի հետ, բավականին բարդ է, բայց անհնար չի, անհնար չի։ Մենք մեր տղերքին մեջքից խփում ենք տենց շիլն, տենց չգիտեմ, դե եկեք սենց պարտվածի դեմքով նստենք ապրենք, ապրենք, թե ցույց տենք, որ մեր հոգին պարտվել չգիտի, որ մենք չենք կարա թույլ տանք պարտված լինել, չենք կարա, մենք հիմա է պետք ցույց տալ մեր միասնականությունը, հետո մենք մեզ գողալով ֆրֆրում ենք, էլի սա, աղբեր, բայց մենք լավն ենք, էլի հենց պատերազմ լինում հավաքվում ենք իրար գլուխ, աղբեր, մեզ խաղաղության ժամանակ պետք իրար սիրել, մեզ խաղաղ ժամանակ պետք երկրի հայրենիքի մասին, պետության մասին մտածել, վստահ եղեք կռվի ժամանակ բոլոր ազգերն են մտածում, ոչ մեկն էլ չի փախնում, մի եկեք մեզ չառանձնացնենք էլի ոչ մեկից, մի երևելի բան չենք անում մնալով, բոլորն էլ իրանց ընտանիքներին հանում են, իրանք մնում են, ամեն մեկը մի ձև, հիմա սրա կարիքը կա, իհարկե շատ կա, Մարո ջան, քո ուղարկած 100 եվրոն ես պիտի վաղը ստանամ ու միանգամից փոխանցեմ հաշվին, որովհետև եվրոյի հաշվի համարի վրա ես պահին 110 եվրոյի չափով գումար ընդամենը, 600 դոլար ընդամենը, որից 250-ը էլի Կանադայից ուղարկեցին, վերցրեցի, փոխանցեցի այնտեղ, դե սկզբում, որ Swift կոդերը չկար, բարդ էր, ես չգիտեմ արդեն, քաղաք-քաղաք անցնեմ, գյուղ-գյուղ անցնեմ, ովքեր որ հետևում են ինձ Հայաստանի տարբեր գյուղերից, քաղաքներից, մոտեցեք ձեր գյուղապետին կամ քաղաքապետին, մի հարկ կտրեք,
Ասեք կազմակերպի։ Կազմակերպի։ Պետք է դա։ Ինչ ու մի բան արեք, կազմակերպեք, հավաքեք ընդհանուր գրեք, որ այսքան հավաքել եք ու փոխանցեք։ Անձամբ շնորհակալություն բոլորիս կողմից կհղվի ձեր ասեին։ Եկեք մի քիչ, դե չէ, ես լուրջ եմ ասում, ես կարող անցնեմ բոլոր քաղաքներով ու քաղաքապետերին տեսնելով, խնդրելով, որ ինչ որ նման բաներ անեն, բայց եկեք դուք արեք ձեր քաղաքներում։ Իհարկե, Տարուն ջան, համախմբվել պետք է։ Գոնե գաղափարակիցներով, ես վստահ եմ 99%-ը համաձայն է դրան։ Բայց ոչ ոք չի ուզում առաջին քայլ անի։ Ոչ ոք չի ուզում դուրս գա տանից ու հա հենց էլ այս ցրտին, հա հենց էլ 10 կիլոմետր քայլի գնա, չնայած այստեղ չկա որ տերմինալի համար այդքան գնալու լինի։ Ու այդ մուտքը անի։ Բոլորը սպասում են։ Ինչին ենք սպասում։ Ամեն մի օրը, ամեն մի գիշերը կարևոր է, պետք է։ Էլ չխոսամ, թե ինչ սպասելիքներ կան մոտակայքում, թե մոտակայում, թե գարունը ինչերը հնարավոր որ լինի։ Էլի պիտի ընգնենք մարդ մանկան կովա մեղավոր, դո մենք ենք մեղավոր։ Մենք ենք մեղավոր, որովհետև մեր անձը կարևորում ենք մյուսներից։ Կներեք ժողովուրդ ջան, իսկապես սիրտս մի քիչ լցված է այս վիճակներից, ձեր հետ կիսվում եմ, սա իմ մտորումներն է, չգիտեմ, կընդունեք, չեք ընդունի, չգիտեմ։ Բայց դա հարկավոր է։ Մեր երեխեքին պետք է ոգևորել։ Դա խիստ հարկավոր է։ Չգիտեմ, տանը նստած կարելի է Սբերբանկից փոխանցել, չգիտեմ, իմ պատին, Ալինա ջան, իմ պատին, մտնում եք իմ էջ Facebook-ով, ռուբլիով, Swift կոդը եւ այլն հաշվի համարը, ամեն ինչը դրված է։ Փորձեք, եթե հնարավոր չի, ուրեմն պիտի այցելեք բանկ ու ձեր փոխանցումը անեք։ Խոսքը հենց դրա մասին է արգելից։ Չի կարելի ուրիշ կերպ։ Մինչև տեսնենք այս երկրի կառավարման ախր բաներ կա, պետք չի որ լայվով ես ասեմ, հասկանում եք, ընդհանրապես պետք չի դա։ Բայց եկեք մի բան հասկանանք, էլի, օքեյ, դե եթե խոսում ենք պարտությունից, չնայած ես պարտված չեմ համարում ինձ, ոչ էլ Հայաստանին, մենք չենք պարտվել, բայց եթե խոսում ենք այդ տրամադրություններից, դե իմի սենց պատկերացեք, պատերազմից հետո պարտված երկիրը ինչ վիճակում է լինում։ Այդ ասում ենք, պետությունը չի անում, ես իջեմ, ի՞նչ անի պետությունը։ Որա, եկեք մենք հերթագրենք, տեսնենք ինչ թիվա կանգնում։ Պետությունը պիտի անի, բայց մենք միլիարդներով հարկեր ենք մուծում։ Պետությունը հա առաջնայինները անում է, հետո երկրորդական, հետո երրորդական միջև անում է, առաջնայինը արդեն ընկնում է, էլի առաջնայինը դառնում է, հետո այն չորրորդական։ Մենք պիտի կողքից օգնենք, սա մեր պետությունն է։ Կառավարող ուժը առանց հանրության ոչ մի բան չի կարող անի։ Մենք պիտի օգնենք, ունի 10 հատ բուլդուզեր ախպեր, եկեք այդ 11-րդը դնենք ընդեղ։ Սաղ գնաց Ղարաբաղ, մնաց ընդեղ ախր է։ Դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Ինչի Վարդենիսում մինչև այդ չկար բուլդուզերներ ու տրակտորներ։ Բայց հիմի չկա։ Որտեղ շատերը իրաց տեխնիկան տարան ընդեղ օգտակար լինելու համար ու մնաց ընդեղ, տրակավ կեսը պայթեց բաման, կեսն էլ ընդենց էլ մնաց։ Չունենք։ Էլ չխոսեմ ես ճգնաժամային վիճակից, որ պետության միջոցներն էլ սուղ են։
Հա չխոսեմ հələ որ ներսից ինչքան հələ քայքն քանդող կա որոնց հələ պե բաց է դելա պետք ջրի երես հանելա պետք Էլ չխոսեմ այսօր այս պաշտպանության նախարարության հետ կապված ես Մենք բանա տեղի ունեցել, նու, էտի, ես իմացել եմ, հիմի ավելի մանրամաս են գիտեմ, բայց այսօր չեմ մանրամասնի դրա մասին, ուղղակի ես իմ կոչը կհղեմ պաշտպանության նախարարին, պարոն Վաղարշակ Հարությունյանին, որպեսի իր վստահելի մարդկանց հետ, շատ մեծ մի հատ ցախավելով, մեծ ու բորկա սկսի մի հատ պաշտպանության նախարարությունում շատ խառը բան լրիվ բարդակ է ձեր մոտ բարդակ բարիս բունի մաստով եթե կուզեք շատ մանրամասներ պարոն Հարությունյան այսպես կարողամարդ է նայեք ու որոշեք կապ հաստատել ինձ հետ Ես սիրով պատրաստ եմ գոնե 10-15 րոպե եթե դուք կարողանաք տրամադրել, հավատացեք շատ բաներ կիմանաք։ Բայց մինչև այդ մի հատ ուղիղ հարց եմ ուզում ձեզ տալ։ Նարան ով է։ Նարա Գևորգյանը ով է։ Այ ըտեղից սկսեք։ Իմիջայլոց ասեմ, որ շատ անվստահելի բաներ եմ լսում իր մասին, իսկ ինքը մանրամասն եմ, լավ, մի քիչ էլ ասեմ, հետախուզության վարչության կադրերի պետնա, իրա գործունեությունը ինչ-որ կասեցված է եղել, տոլի կասեցված է, բայց մեկա ինքը էլի ընդեղ է, ինչ-որ վրեն չէ, ասենք նարանով է, Մի հատ հատուկ նշանակության զորամաս այցել եք, խոսքը հետախուզության վարձություն ընդհանրապես։ Այս ես հելստեղից եմ սկսում, ես սենց ուղակի, համարոտ, պարոն Վաղարշակ Հարություն, եթե 15 րոպե տրամադրեք ինձ, ես շատ գոհ կլինեմ, շատ շնորհակալ կլինեմ ձեզանից, ու վստահ եղեք, շատ բան դուք կիմանաք, եթե չգիտեք։ Պաշտպանության նախարարությունը մեր հայրենիքի պաշտպանության առաջին ամենալայն օղակն է հանդիսանում։ Ամենակարևորագույն։ Բոլորս կախում ունենք այդ նախարարությունից, բոլորս։ Սկսած անվտանգության ծառայությունից։ Որովհետև առաջինը դա է։ Կոռուպցիան նշուլ չի կարա լինի այդտեղ։ Ասեմ ավելին։ Եթե լինեն ուղիղ փաստեր կոռուպցիաների հետ կապված, պաշտպանության նախարարության դարպասները չեն կարող փակել, թեկուզ ամենափոքր հանրային խմբի առաջը, ովքեր որ կցանկանան պարզաբանում ստանալ, որովհետև հանրությունը լինելու է հետևողական ամեն մի կոպեկի հարցում, իհարկե գաղտնիությունը գաղտնիություն։ Մենք դա էլ ենք շատ լավ հասկանում, պաշտպանության նախարարությունն է։ Բայց կոնկրետ հարցերին պիտի լինեն կոնկրետ պատասխաններ, ու կլինեն դրանք։ Որովհետև այդ նախարարությունը կազմակերպում է Հայաստանի Հանրապետության պաշտպանությունը, Հայաստանի Հանրապետության բնակիչների միջոցով։ Եվ ֆիզիկական ընդվորում միջոցով, եւ գաղափարային միջոցով, եւ ֆինանսական միջոցով։ Այնպես որ այդ լայ-լայ լույլույները տտեղ արենք թարգեք ու ես խոսքը արդեն վերաբերվում է նրանց, ովքեր որ այդքան էլ լուրջ չգիտակցում, թե ինքը որտեղ աշխատում ու ինչ պաշտոն կարա ունենա կամ ինչ ուսադիրներ,
Մի հատ ժողովրդական խոսքով ասած գեներալնի ու բոր կա արեք, ընդեղ էլի սկսում է ձևավորվել ընկեր, ախպեր, ծանոթ, փող։ Պարոն Արությունյան, եթե դուք չկարենաք սանեք, մենք կսատկացնենք դրանց, կսատկացնենք։ Բայց ուզում ենք հավատանք, որ դուք կկարողանաք։ Սկզբի համար կխնդրեմ մի հատ նայեք այս Նարա Գևորգյանի գործունեությունը ընդհանրապես, ինքը ով է։ Ընթացքում կմանրամասնենք, եթե դանդաղ են այդ գործողությունները։ Ու կդառնա այդ ամեն ինչը հանրային։ Շատ բաներ կդառնան հանրային, եթե անգամ ես ասելուց չլինեմ, կդառնա հանրային շատ լուրջ բաներ, ու շատ շատերը խայտառակ կլինեն այդտեղ։ Ոչ միայն խայտառակ կլինեն, այլ հանրությունը ինքը կսկսի զբաղվել այն հարցերով, որով չի կարում զբաղվի պետությունը, այս դեպքում պետական մարմին հանդիսացող պաշտպանության նախարարությունը։ Ամեն ինչ չի, որ հենց նույն հանրությունը արդեն այդ օրենքներից էլ է այս սենց կուշտ, անօրինությունից էլ է այս սենց կուշտ։ Մենք գիտենք այդ օրենքները ոնց է աշխատում, շատ լավ գիտենք։ 2 կիլո ալյումին գողացող երեխեն կտանեն կփագեն գողության համար, երկրի կեսը թալանած մարդը կայֆավատ է լինում։ Մենք շատ լավ գիտենք այդ օրենքները, այդ օրենքները գրողներին էլ գիտենք, այդ օրենքները գրողների արածի շուրջ լափամաս ստեղծած ու լափողներին էլ գիտենք։ Սա Հայաստանն է, հասկանում եք։ Այստեղ բոլորը բոլորին գիտեն, ով ում չգիտի, մի հատ ասում է 1, 2, 3 ու իմանում է։ Դատախազությունը ռազմական, ների բաբշե բարդակ պլյուս։ Ժողովուրդյան, համախմբվել եք ուզում, խնդրեմ, մի հատիկ բուլդոզերա պետք, սրա շուրջ մի հատ եկեք այդ մինիմումը համախմբվենք, հավատացեք, հետո ավելին կան։ Եթե առաջինը մեզ ա դուր գալու, եթե առաջինը մեզ ա դուխ տալու, մեզ օգնելու ա այս ամեն ինչից, այսպես մի հատ տարչոք տալ դուրս են գնել, պրծնել, հասկանում եք, դա օգնելու է, դա նոր գաղափարներ է բերելու, նոր պրոյեկտներ է բերելու, ու ոչ, ես գիտեք ինչ, ես այն մարդկանցից եմ, ով միշտ ասել է, որ Սփյուռքին չի կարելի փողի հարցով դիմել, ես ինքս միշտ ասել եմ դա, որ Սփյուռքը փող ուղարկելու համար չէ, Սփյուռքը շատ առավել մեծ ներուժ ունի, մի 10 հատ, 11-րդ տեղում նոր կարող ալինեն այդ հնարավորությունները։ Մենք կարանք դառնանք այն երկիրը, որ եթե պետք է մենք Սփյուռք փող ուղարկենք, որպեսզի լոբինգ իրականացնեն, հայանպաստ գործունեություն ծավալեն առանց իրենց ջեբին կպնելու, այս երկրում այդքան փող կա, այս երկիրը այդքան հարուստ է, իրան ճիշտ չեն օգտագործել, այս երկիրը մենք ճիշտ չենք վերաբերվել, ստեղ շատ ամեն ինչ կա, ամեն ինչ ու շատ, որ 10 հատ Բաքու իր նավթով մատը կծծի, հասկանում եք, բայց ժամանակը քիչ եղավ մեր գիտակցելու, որ դեռ 2 տարի է անցել, որից մի տարին
ամբողջովին համաշխարհային ճգնաժամ, գումարած էս վերջին ամիսները իր պատերազմով ու հետ պատերազմյան դեպրեսիաներով։ Բայց հիմա ինչ ենք անում, ընդգնում ենք դրա մեջ վերջնականապես հիվանդանանք, թե չէ։ Պրծնենք գնանք։ Այսօր ես ինքս ստիպված եմ ասել Սփյուռքում ապրող իմ հայրենակիցներին. Տղեկ ջան, փող ա պետք։ Մի հատիկ բուլդուզեր ա պետք առնել։ Մի հատիկ։ Արել եք միլիոնների, միլիարդների շնորհակալություն, այս մի հատն էլ պիտի արվի։ Այս էլ արը, այս մի հատն էլ եկեք փորձենք տեսնենք, լավ, որ այս մի հատն էլ անենք ինչ կլինի, ու կտեսնեք ինչ կլինի։ Ես էլի եմ ասում, ես Սփյուռքի հայությանը միշտ բոլորին ասել եմ, պետական այրերի նույնպես, երբ որ նստած ենք եղել մի սեղանի շուրջ, որ Սփյուռքի ներուժը ճիշտ չի օգտագործվում։ Սփյուռքից բացի փողից ամեն ինչ կարաս ուզես ու ունենաս, ու փողը ստեղ ունենաս, արդեն ուղարկես իրան։ Բայց այսօր առայժմ այն վիճակն է, որ ստիպված եմ անձամբ ես կամ մենք, ովքեր որ ինձ գաղապարակից են, բոլորով դարձյալ ձեզ խնդրենք, ձեզ դիմենք։ Գիտեք ինչ, ես ինձ նստած լայֆեր չեմ անում, ինչ որ շոու ապահովելու համար, տեսարժանություն ապահովելու համար, սա կոնկրետ նպատակներ կան, կոնկրետ նպատակներ, բոլորիս համար հարմար, բոլորիս համար ճիշտ, պետ չի, որ վրեն ժամանակ անցնի, հետո հասկանանք, որ այսօր պիտի գործեինք մենք, ոչ թե նստեինք խռոված, հենց կամ հուսահատված, կամ հուսալքված։ Հավատացեք, այդ զգացումը ինձ էլ մեկ-մեկ սենց վերցնում, ինձանից հանում, բայց արագ հետ եմ ուղում, ասում, լավ, եթե բոլորս ատենց ենք անում, բա հետո։ Հետո ումից ինչ ենք պահանջելու։ Մենք էլ մեր լեզուն ենք կարճացնում։ Թե ինչ կանեն, ինչ չեն անի, իրանց գործն ա, ով ինչ ուզում ա թող անի։ Մենք որպես հանրություն եկեք այդ մի բանը անենք, նույնիսկ մենք այդքան քիչ ենք։ Չէ, գիտեք ինչ, թող ոչ ոք չասի, որ մենք հարուստ չենք, ամենահարուստը հենց մենք ենք, հենց մենք, որովհետև մենք հարուստ ենք էստեղով ու էստեղով։ Իսկ այն աղքատները, ովքեր որ միայն փողով են հարուստ, շնորհակալ ենք, ցանկություն ունենք, ուզենան, օգտակար լինեն, թող լինեն, չէ, հաջողություն։ Չնայած հանուն ես գաղափարի, որ տղերքը մի օր դուխ ունեն, դուխով ասենց նայեն ինչ ա տեղ ունեն թիկունքում, ես պատրաստ եմ իրանց էլ խնդրանքով դիմել։ Բայց ես վստահ եմ, որ մենք մեր հարստությունը ավելի ծանրակշիռ է, քան իրանցը, որովհետև իրանցը փող ա մենակ, իսկ մերը գաղափար ու հոգի, դա ծանրակշիռ հարստություն ա, դա փողով չափելու չի։ Թե նենց ա դառնում, որ եթե են մեկնա մտածեք, ամեն մեկնա շատ խոսում դրանից, ուրեմն մի րոպե մենք էլ ուրիշ բան, աղբեր, դուք եք մտածել, դուք եք նենց արել, որ բարձրաձայնվել ա դա, Ռուսան ջան, ինձ այդ բարկացած սմայլիկները այնքան քիչ ա հուզում, դրանք թուրք կամ թուրքամետ մարդկանց գործողության արդյունքում ա լինում, կամ կարող ա զուգար մի բանի հետ, ես ինքս որ բարկացած լինում եմ, ինչ որ մի թեմայի շուրջ իրենք էլ զուգար բարկանում են ու լինում ա, չգիտեմ, բայց գործ չունեք դրա հետ,
Hiç smiley, smiley ki zamanak şey. Toğanın, toğın çözümün hani. En kan tuftayın, en kan çıkan. Oran kan, mertteki ki masin xosalı ça iran ten sıcağı ismailik nerede no varo vete xosal çok iyiysem vicicili. Orta iran ki çatlakın. İran hasuçi. İm xoska. Mer boloris pat keratsum nere? Et parodu une çok nerin hasuçi. Şu ne zaman de ura parod? Dvar ne aşkan erenle. Ասկանում եք ուրիշ ազգի մարդ ա ինձ ուզում օգնի։ Նու ինձ ասելով մեզ։ Ախր բարդ ա դա թույլ տալը, հասկանում եք։ Դա համարյա անհնար ա թույլ տալը։ Էլի իրաց ցավն էլ տանեմ, շնորհակալություն, բայց մենք կարանք էլ ինչ որ մի բան ապացուցենք, թե ոչ։ Համախմբելու ոչ մի բան էլ չկա։ Ո՞ւմ հետ ինչ համախմբի։ Գաղափարապես մարդիկ իրար 1000 կիլոմետրից էլ են գտնում։ Բացի դա մեր երկրում հանրային աշխատանքներ ճիշտ չեն տարվել։ Հանրային դաստիարակություն, հանրային ծրագրեր չեն եղել։ Չեն եղել։ Ուսանք մի օր էս ամեն ինչից դուրս կգանք ու ինքներս կձևավորենք այդ պահանջը ու դա էլ կլինի, վստահ եմ, բայց այս պահին սա է հարկավոր։ Շատ հնարավոր է Մխիթար ջան, որ ասում ես կարողա բարկացած են չհասկացողների ու չօգնողների վրա, ես դա շեշտեցի, որ կարող կլինեն նաև այդպիսինները։ Իհարկե իրենց խոսքը չի վերաբերվում այն, ինչ որ ասացի։ Բայց ինչ ուզում են անեն, այ ավելի են խնդալու, ավելի են ծիծաղելու, որովհետև տեսնում են, որ իրենց ուզածը տեղ է հասնում։ Իրանք ուզում էին հուսահատություն, հիասթափվածություն առաջացնեին, ուզում էին անվստահություն առաջացնեին։ Իրենց մոտ որոշակիորեն դա ստացվում է։ Հիմա մենք տուրք տալիս ենք դրան, թե չենք տալիս։ Այդ խնդիրը հենց ստեղ է։ Ամենակայֆը գիտեք որն է։ Ուրեմն ասում եմ, լավ, օրինակ անձամբ ինձ համար այդ օրինակը բերեմ, էլի ես տենց եմ մտածում։ Մեկին գիտես, որ ամբողջ կյանքը սուտասան ա եղել, միշտ։ Ու մեկին գիտես, կա մեկը կա, որ չես ճանաչում։ Ու մի հատ հարց կա, որին սրանք պատասխանում են։ Ո՞ւմ եք հակված ավելի հավատալ։ Անձամբ ես կհավատամ նրան, ում չեմ ճանաչում, քանզի ես կյանքով ապացուցած սուտասանին։ Հիմա սրանցնա 25 տարի դու նորմալ սուտել չասեցին, է։ Մեզ էշի տեղ դնելով, էշի տեղ դնելով, ու մենք էլ երբեմն շատ լավ դա գիտակցում ենք ու կուլ էինք տալիս մեկը, այսպես բերեցին, հասցրեցին այսօրվա պարտության շեմին։ Ու այսօր իրանք, իրանց խառը ինֆորմացիաները, իրականության հետ չհամապատասխանող կամ միայն բացասականը լցնելով հասցրել են մայր ցամաքներից մայր ցամաքներ, ու այս մարդիկ նստած հուսահատվում են։ Ասում են, լավ, դե այնտեղ էլում հավատաս։ Ախպեր, ձեր ընտանիքի անդամին հավատացեք, ով ստեղ ա։ Այն սարերից, դիրքերից իջած տղուն հավատացեք։ Ո՞ւմ պիտի հավատակ։ Կարող ա ֆրակելի դրանց հավատակ։ Այդ սուտասաններին, որ սաղ կյանքները սուտասեցին ու դա ապացուցված ստեր մեկը մյուսից։ Համաձայն եմ, Հայկ ջան, հիաստափվենք, հիաստափվենք, ու ինձ, այ, հայրենիքից չեն հիաստափվում, իհարկե։ Ամերիկայից կան շատ դժգոհություններ,
Մնախպեր միլիոններով փող ուղարկեցինք։ Բախի տեղ չասար։ Նախ ես չգիտեմ ով է ասել, որ ոչ մի բան տեղ չի ասել։ Ես չգիտեմ դա ով է ասել։ Մի անգամ են Գևորգ Ինչյան այն բանը բարգավաճի։ Այդ գյատեն էշ դուրս տվեց սնունդի ու հագուստի պահով։ Շատ արագ տղերքը վիդեոներ տարածեցին Facebook-ով, թե ոնց հա։ Ես ինքս ասում եմ ու հաստատում եմ, որ պատերազմի ընթացքում սնունդի խնդիր չի եղել, ընդ որում եղել ամենահամով սնունդը, կոնսերվացված, շատ համով սնունդ։ Ես ուտելուս քթի մազ եմ, էլի։ Շատ համով սնունդ։ Ու լիքը, ով էր ուտողը, դենդեղ ախր ախորժակը տել տեղը չի։ Լիքը, երևի չգիտեմ, ամենամեծ սառնանը ոնց եք պատկերացնում։ Երկու այդքան այդ սառնանի չափով սնունդ թողել ենք մեզ հերթափոխի եկածներին։ Սիգարետ լիքը, շնորհակալություն բոլորին։ Հագուստի խնդիր չենք ունեցել ոչ մի կերպ, չենք ունեցել։ Սկզբում եղել է խնդիր, այդ էլ հասկացան գորաշկից դիտավորյալը, բրոնի ժիլետի ու կասկեքի։ Անձամբ ես իմ բրոնի ժիլետն էլ կասկեն էլ, ընդեղ եմ հայթ-հայթել, սենց ասեմ։ Բայց ընդհանուր առմամբ նման բաների խնդիր, տրանսպորտի խնդիր, արագ տեղափոխվելու, ավելի մոբիլ լինելու եղել է։ Այ եթե ավտոներ եք ուղարկել, ասեմ տղերք ջան, եկեք գնանք Ղարաբաղ, տեր կանգնենք։ Կամ նախ հարց ուղեք, ում միջոցով եք ուղարկել, ում եք տվել, որ բերել է, եկեք ընգնենք հետևից, ընգնենք հետևից, եթե ինչ-որ մեկը ըտեղից կոպեկ է գերել, պետք է ոչ թե պատժվի, ուղակի պատժված լինելով, լինելու համար, ինչ ուզենք կարանք անենք, որովհետև պատերազմի ժամանակ կոպեկ ուտելը այդ ընդհանուր հարցերի մեջ դիտի աններելի արարքա։ Եկեք ընգնենք հետևից, հուսահատվել ո՞նա։ Հիմա եթե ես գամ, օրինակ, ձեր տան մեջ գողություն անեմ, դուք ուղղակի հուսահատվելու եք, ասենք այդ հեռուստացույցը գողանամ տանեմ, հուսահատվելու եք, երբեք հեռուստացույց չառնեք, թե ընգնելու եք իմանաք այդ գողը ով է։ Հիմի նույն բանն է, եթե ուղարկել եք ու գտնում եք գողացած, եկեք գնանք տենանք ով է գողացել, ախպեր։ Ո՞նց կարան գողանան։ Եկեք ընգնենք հետևից, ով ուզում է լինի, ով ուզում է լինի, խստագույնս պատժենք, խստագույնս։ Ինչ կա չվստահելու, ում չվստահել։ Հիմա մենք ատենց մտածելով մեր տղերքին թիկունքից խփում ենք, ախպեր։ Մենակ ենք թողնում։ Ընդ որում, էդ են երեխեքն են, ովքեր որ մասնակցել են պատերազմական գործողություններին ու տեսել են այդ ոգևորությունը ու այդ իրաց դուխա տվել, մեկ էլ ռեսկի լրիվ մենակ։ Հիմա ինչքան ուզում ա պննել օգնի, պետությունն էլ ու կառավարությունն էլ օգնի, բա մենք ինչ անենք, մենք չանենք, հիմա են էլ չանենք, երբ որ շատ ա պետք, որ անենք, երբ որ երկիրը պարտված ծխված վիճակում ա, չանենք։ Դենց չի լինում, դենց ճիշտ չի, դենց արդար չի անգամ, դենց մինչև այսօր արածներները գնալու է ջուրը, բոլորիս արածները ընդ որում։ Խնդրում եմ ժողովուրդ ջան, մի փորձեք հեշտացնել են ինչ-որ ասելը,
Ոչինչ թող մի փոքր դժվարությունով։ Գնում եք, մտնում եք իմ մեջը, վերցնում եք ռուբլիով, ռուբլիով գրված Swift կոդերով ամեն ինչով։ Դրամը դրամով, դոլարը դոլարով, եվրո եվրոյով։ Մենք այդ բուլդոզերը պիտի առնենք։ Չէ, դուրդուր կանցնեմ, լուրջ եմ ասում։ Ուղղակի ժամանակը երկար կտևի։ Եթե տենց է կանցնեմ։ Պետք է տենց։ Պետք է ամպամ, կարող է հենց մեկը ձեր դուր այսենց ծեցեք, բացեք տենակ ես եմ։ Կամա չեք ախեր, որ այնքան եք սպասեմ, մինչև ես այդ դուրը ծեցեմ։ Պիտի արվի։ Կամեր ստեղել չկարում թապելու, սաղովս դուրս եմ գալիս, Հայաստանից ամեն մեկս մեր կյանքով, մեր ընտանիքով։ Որովհետև այդպես է մեկը մյուսին համահունչ դառնում։ Ձեր ցավը տանեմ, մի հատ գոտ է պնդվեք, մի հատ այ։ Թե մի 30 տարի սպասենք, հետո քիչ-քիչ դրվի տեղ, հետո քիչ-քիչ մի երկու տանկ կառնենք, մի 3 հատ թրթիռ կառնենք, հետո կարողա մենք որոշենք, հարցակվենք ու հանկարծ հաղթենք, այտենց հա բախտիկը մաճեքին թողնենք, այտենց չի լում, այդի ոչ ոք, այհենց դրա համար թուրքը հիմա հարցակվեց, որովհետև տեսա, որ մենք ուժեղանում ենք, որովհետև տեսա, որ 25 տարի ուտելուց հետո, այն ժամանակ, որ ուտում էին, ուղարկում էին, ու իմանալով, որ ուտում են, ուղարկում էիք ու գիտեք ինչ մացած բան կար տարածված, ես այդ ժամանակներ, որ դրսերում շատ էի լինում, լսում էի արտահայտությունը, ապեր ես իմ հոգու դեմը հանգիստ եմ, սրտիս առաջ, գիտեմ ուղարկել եմ, վսյո, թե ընդեղ ովակերերով այդպես չի լինում, բայց ասեք, որ այդ արտահայտությունը եղել է, տենց չի լինում, եթե դուք կասկացում եք, որ կերել են, եկեք այդ գնանք տենանք ովակերել, եթե չէ, ուրեմն արեք էլի, դժվարա բարդա, բայց այդ միատ դժվարությունը քաշելով ընտանիքը սովաշ չի մնալու, ես վստահ եմ, խնդրում եմ բոլոր քաղաքների, գյուղերի, մարդկանց, ովքեր որ գաղափարակից են, համարում են սա ճիշտա, ուրեմն մոտեցեք ձեր գյուղապետին, ինքներդ ձեռնարկեք դա, մոտեցեք, ասեք, բայց սենց միտք կա, բուրդուզերապետ, որպիսի ելնի սարերը ճանապարհ բացելու տղերքի համար, որպիսի սկսի և տեխնիկա աշխատել տեղով, և ավտոներ սկսեն գնալ գալ, և զինվորները ուղիղ ճամփով գնան գալ, ու բաբշե կապ չունի, որ այդ գնումա, ես Վարդենիսի հետ ընդհանրապես ոչ մի երբեք կապ չեմ ունեցել, հիմա նոր ես գնալ գալովս ընկերներ եմ ձեռք բերում, բայց եթե դու ապրում ես ասենք թե Վայքում, չի նշանք որ պիտի Վարդենիսի մասին չմտածենք, հա դե Վարդենիսի համար չի դա հայրենիքի համար ա, մեր երեխեքի համար ա, բոլորով մոտեցեք ձեր քաղաքապետարաններին, գյուղապետարաններին, ասեք սա, ասեք, փորձեք կապվել ինձ հետ, խնդիր չկա, կարանք գանք հենց տեղում, եթե կարող եք մարդկանց ես սրտին հանել դուրս, գանք հենց տեղում դրամավակ անենք, չգիտեմ, մի հատ գլխարկ վերցնեմ գամ, չգիտեմ, ինչ անեմ, այցել եմ քաղաքներ, ամեն գյուղ, ամեն քաղաք թող իր համար հավաքի, սենց ասեմ, տեսեք ինչ հետաքրքիր կլինի, ամեն գյուղն ու քաղաքը թող հավաքի սա, ամեն մեկը մոտեցեք ձեր գյուղապետարան կամ քաղաքապետարան, ու ինձ գրեք, որ դուք մոտեցել եք ու ասել եք դա, ես այցելում եմ տվյալ քաղաք կամ տվյալ գյուղ, մտնում եմ այդ համապատասխան այդ տեղը գյուղապետարան կամ քաղաքապետարան, ու նայում ենք ինչ կան կա, ու միասին փոխանցում ենք անում տվյալ հաշվի համարին,
Ու հատուկ շնորհակալություն տվյալ գյուղի կամ քաղաքի բնակչությանը, ովքեր կարողացան այս ծանր վիճակում այսքան, բայց օգուտ տալ, թե ձեռները ծանր չնստեցին։ Կարող ենք անել թասիբով ժողովուրդ։ Վստահ եմ, կարող ենք։ Որ գյուղերը ուզումա լինի, Ալինա ջան, ամեն մեկը իր մոտ, թող մտնի, կազմակերպի, զանգի ինձ, ես կհեռնեմ, կքշեմ, կգամ, ախպեր, կգամ, ցույց տամ, որ ես, այս գյուղը 13800 դրամ հավաքեց այս նեղ մաջալին, ու միասին գցում ենք այդ, շնորհակալություն, ես ինչ քաղաքը սենց արեց, քաղաքապետն էլ իր ռոճիկի 50%-ը այս ամսվա դրեց այդտեղ, այսպես բաներ կա, դա դուխա տալու բոլորիս, մի հատ նորից սկսելու է համախմբել, այդ համախմբան արդյունքը մարդը, մենք դառնալու ենք ուժեղ, ինչի՞ ճակելու, պայթելու է ուղղակի մեր թշնամին, եւ արտաքին, եւ ներքին, ժողովուրդ ջան, ես էր վիճակը, ինձ կներեք, մի փոքր ոչ այնքան բարձր տրամադրության համար, որովհետև ես իսկապես այս երկու օրվա մեջ ավելին էի սպասում, բայց եկենք որոշենք, որ սկիզբնա դրա համար քիչ ստացվեց, չնայած հակառակ բերին, բայց եկեք լավատես լինենք ու տենց, խնդրում եմ, Ալինա ջան, հա, շնորհակալ կլինեմ, մարզ պետարան մտի, քաղաքապետարան մտի, ասասեն, բուլդուզերի համար փող ենք հավաքում, ախպեր, բուլդուզերա պետք, ուտող ոչ ոք չասի, բա պետությունը խիչի առնում, պնան խիչի առնում, ով կասի ասա ապեր, գնա, դու փող մի տու բաբշե, գնա, որովհետև մի պետությունը լետույն քաղաքապետարանների ներկայացուցիչներն են, մարզպետերն են, ովքեր որ պիտի առաջինը իմ կարծիքով արձագանքեին, շնորհակալ եմ հարգելիներս, եկեք եզրափակենք սրանով, բարի գիշեր բոլորիդ, ու վերջում ավանդական դարձած, եկեք մաքուր պահենք մեր երկիրը, որովհետև մենք այստեղ դեռ հավերժ ենք ապրելու, այ մենք գործով էլ դա կապացուցենք, շնորհակալություն, համբուրում եմ բոլորիդ, ստեսություն։